Ինչ սուրեն, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հետեւորդներ, ինչպես է տրամադրությունը ձեր ամառային? Շատ լավ, դե պատմեք, ուր ենք ուղևորվում Դավիթ? Ուղևորվում ենք Թբիլիսյան խճուղի, գիտես դա որտեղ? Այո, այստեղ հարևանությամբ բավականին մոտ է, եւ մեզ սպասում է պատանի դերասանուհի Հայկուհի Ղուլյանը, Fake Mama, Դեպի Ճամբար, այդ սերիալները քեզ որևիցե բան ասում են սուրեն? Այո, իհարկե. Ստում ես եւ չես կարծում? Ոչ, ես համացանցում տեսնում եմ բավականին հաճախ գրառումներ այդ մասին. Հայկուին այդ սերիալներում է հանդես եկել եւ ոչ միայն. Գնանք տեսնենք սկսնակ դերասանները ինչպես են ապրում. Գնացինք. Ողջույն Հայկուի։ Ողջույն։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում արդեն, դուք մեզ սպասում եք, շնորհակալություն, որ համաձայնեցիք։ Ես շատ ուրախ եմ, որ հյուրընկալելու եմ ձեզ։ Ահա, եւ ես առաջարկեցի ձեզ Բաքու ձեր նկարենք, որովհետեւ հետարքիր պատմություններ կան, ինչ է գրված, տարբերվող։ Հայկական արտադրանք։ Այո։ Շատ լավ, դե պատմեք ձեր Բաքի մասին, այս Բաքում եք մեծացել։ Այս Բաքում անցել են իմ դաժան օրերից մի քանիսը, որովհետև այո, որովհետև փոքր ժամանակ ինձ այդ մեծ մարդկանց, մեծ երեխաների հետ էի ցանկանում շփվել, իսկ նրանք ինձ այդ չէին շփվում, եւ ես ստիպված նայում էի, թե նրանք ինչպես են գործնագործ խաղում, միայնակ ես ինձ նայում էի։ Փաստորեն տրավմաներ եք ունեցել։ Այո։ Հայկուի, երբ հաղթահարեցիք այդ բարդությունները, եւ երբ սկսեցին ձեզ այդ շփվել Բաքում։ Երբ որ արդեն գնացի տրիո ստուդիա եւ կոմպլեքսներս հաղթահարվեցին, արդեն չի ամաչում նրանց հետ շփվել, եւ երբ որ ես խոսում էի, բնականաբար իրենք էլ ինձ հետ շփվում էին, եւ արդեն հետո դարձանք մոտ ընկերներ, տրավմաներս քչացան։ Ահա։ Այդպես։ Հիմա ունեք Բաքում ընկերներ, Բաքային ընկերներ։ Վերջերս Բաք չեմ իջնում։ Քրոջս ընկերների հետ երբեմն որ գալիս են մեր տուն, միայն այդ ժամանակ տենց։ Որտեղ ենք մենք գտնվում, ես գիտեմ, որ այստեղ մոտակայքում Այբ դպրոցն է։ Այբ դպրոցը, հա։ Եթե ասենց ուղիղ գնենք, կհասնենք Այբ դպրոց, գնանք։ Չէ, չգնանք։ Ուզում եմ, եթե Բաքում հետաքրքիր բան կա, ցույց տաք մեզ։ Հա, Բաքում հետաքրքիր է այս մասը, երբ որ ես փոքր ժամանակ այստեղ մոշի ծառ կար, եւ ես մեծ մոշ քաղելու համար ընկա մոշի ծառի մեջ, եւ ամբողջ դեմքս փշեր էին։ Այդպես։ Պարզ է։ Նաեւ հեծանիվ եք, հա, քշում, ոնց որ հասկացա։ Քաղաք եք իջնում, բարձանում, թե այստեղ։ Չէ, այդքան հեռու տեղեր չեն թողնում ծնողներս, բայց մոտակայքում քշում եմ բավականին հաճախ։ Լավ, այսքանը։ Իսկ այո, որովհետեւ շուն է գալիս։ Վախենում եք շուն։ Լուրջ։ Շատ։ Տեսնենք ու՞ է շունը։ Արի։ Չէ։ Դուտես անմեղ, բարի, խելացի շուն։ Անմեղ չէ։ Աչքերը նայ։ Այսպես մենք գտնվում ենք ձեր դռան դիմաց շուկամուտքում, եւ մեր առջեւ բացվում է տեսարան դեպի իմ ջարդախորտ եղած հեծանիվ։ Ինչու ջարդախորտ եղած, շատ լավ վիճակում է կարծես, եւ գույնն էլ համահուն չէ։ Այո։ Սա 3 տարի է օգտագործում եմ անկեղծ ասած, եւ քանի որ ես մի քիչ այնս նուրբ օգտագործել չգիտեմ, տեսակ փոկվեց։ Այո, այսպես։ Բայց ծառայում է, չէ՞։ Հա։ Ո՞վ է նվիրել։ Պապաս։ Շատ լավ։ Այս պահարաններում պահարաններն են, ի՞նչ կա այստեղ։ Մեր հարևանների եւ մեր իստիմա։ Ստեղծագործական քաոս է այստեղ։ Այո։ Լավ, որն է, այս է, հա, ձեր դուռը։ Այո։ Իսկ այս կողմը հարևանի դուռը, թե խորդանոց։ Չի խորդանոց։ Ձեր։ Այո։ Շատ լավ։ Դե մտնենք։ Իհարկե։
Ովքեր են ձեզ հետ միասին ապրում ձեր տանը? Տատիկս, պապիկս եւ քույրիկս, իսկ ծնողներս արտասահմանում են գործի բերմով, համեցեք։ Գալիս ենք։ Ահա։ Քանի տարի արդեն։ Միացյալ Նահանգներում են։ Չէ, Ռուսաստանում։ Իսկ ինչպես ստացվեց, որ բաժանվեցիք ծնողներից եւ արդյոք հարմար է ապրել այդպես իրարիցարով։ Սկզբում շատ անհարմար էր, ու սկզբում ես շատ էի կռիվներ անում, որ ծնողներս հետ գային, բայց հիմա արդեն հարմարվել եմ, հաճախակի որ խոսում ենք հեռախոսով, այդպես դիմադրում են կարոտին։ Շատ լավ, հայկուի ովքեր են ծնողները ձեր մասնակցությամբ արվեստում մարդ կա, որ երկում է կամ ոչ ոք, ոչ մեն ծնողներից մեջ, այլ նաև մեր ամբողջ տոհմում չկա արվեստի հետ կապ ունեցող ոչ մեկը, որին հիմա կմտաբերեմ։ Հայրս ապրանքագետ է մասնագիտությամբ, իսկ մայրս նկարչուհի, բայց դերասանության քիչ է էլի զբաղվել նկարչությամբ։ Շատ լավ։ Ինչպես ստացվեց, որ դուք սկսեցիք երգել եւ ապա հետո հայտնվեցիք կադրում, սերիալներում։ Ой, պատմեմ։ Նախ ասեմ, որ միջև 8 տարեկան է, ես շատ չհարմարվող բնավորություն ունեի ու, չգիտեմ, հազար ու մի ստուդիա, մշակույթի տուն եմ փոխել ու ոչ միտեղ ինձ հաճելի չէր սովորել, այսինքն կարողա շաբաթը մեկ ես մի ստուդիա փոխեի։ Եվ հերթական ստուդիայից դուրս գալուց հետո տատիկս թերթում տեսնում է հայտարարություն, որ Գրիգոր Դանելյանն ու Ռիփսիմե Ելինյանը բացում են ստուդիա Տրիոն, եւ քանի որ ինքը մեզ մոտ էր, տրամադրված, որ էլի գնալու եմ մի շաբաթից դուրս գամ, մենք գնում ենք այդտեղ, բայց չգիտեմ, երևի ստուդիայում ստեղծված մթնոլորտից ու այդ ուսուցման մակարդակից ես ուղղակի ամեն օր ուզում եմ գնամ ստուդիա, ամեն օր, ու դրա համար հատուկ շնորհակալություն Գրիգոր Դանելյանին եւ Ռիփսիմե Ելինյանին, ու հաճախ ես կես կատակ կես դուրջ ասում եմ, իմ կյանքը բաժանվում է երկու մասի՝ տրիո ստուդիո գնալուց առաջ ու տրիո ստուդիո գնալուց հետո, որովհետեւ իրոք իմ կյանքում ամեն ինչ փոխվել է։ Հետո արդեն գնացի դերասանական տրիոյում, բարի բաժին բացվեց, առաջին սիտքոմը եղավ, որում նկարահանվեցի նվագախմբի երեխաները, հետո Կավեն ընթացքում խաղացի, հումորի լիգա, հետո արդեն Դեպի ճամբարը, Ֆեյք մաման եւ այլն եւ այլն։ Ով է գեղեցկուհին այստեղ կանգնած, լուր հետևում է ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քույրիկն եմ, հայկու։ Նույնպես դերասանուհի, տաղանդավոր։ Չէ, դերասանուհի չեմ։ Երգչուհի։ Չէ։ Ինքը դեռ այսօր իր վերջին զանգն էր, նոր ավարտեց 9-րդ դասարանը։ Ահա, այսօր վերջին զանգն է եւ դուք տանն եք։ Այո, on-line Zoom-ով վերջին զանգ էր, շատ ծիծաղել իրական։ Նույնիսկ ընդհանուր նկար չունեք, ել չեմ ասում, որ քեֆ, ուրախություն, պտտվել քաղաքում մեքենաներով։ Հետագայում կլինի։ Մյուս տարի։ Բայց դուք տխրում եք, թե նորմալ է անում։ Կարևորը քննություն չտվեցին ինձ, թվում է։ Ռուսանա միշտ ձեր քույրիկը ձեր փոխարեն պատասխանում է ձեր տանը, թե այնուամենայնիվ թույլ է տալիս, որ մի փոքր դուք նաև խոսեք։ Հիմնականում ինքն է պատասխանում։ Հա։ Այո։ Եվ ճնշում է ձեզ։ Այդքան էլ չէ։ Չէ, դուք եք ճնշում նա։ Չէ։ Տաղանդավոր դերասանուհի է, թե ավելի լավ երգում է։ Իսկ հիմա երկուսն էլ լավ է կարողանում անել։ Բայց դուք կանեք ավելի լավ։ Չէ։ Գնաց։ Ինչ ունեք այստեղ, ինչ է թաքնված այս դռների հետևում։ Ամբողջ Ռոզանիկի շորինեն ինձ թվում է այդքան էլ հետաքրքիր չի, ես ձեզ այս դարակում կարող եմ հետաքրքիր բան ցույց տալ, տատիկիս հավաքածունը։ Իմջելոց իմ տոմսերի հավաքածուն, այսինքն համերգներից մեծ մասը չէ, ավելի շատ փոքր մասի տոմսերը հիմա պահպանվել են, օրինակ սա տրիոյի 5-ամյակի տոմսն է, հիմա արդեն տրիոն 8 տարեկան է չնայած, այս Կավենիս տոմսերը, այս քանի որ նվագախմբում էի խաղում ու շատ էր սիրվել այն երեխաների կողմից, նաև ներկայացում դրվեց ամանորյա, եւ մենք 3 օրում 8 ներկայացում խաղացինք, ես հիմա դա լուրջ է։ Պարզ է։ Այս դրա տոմսերն են էլի տենց շատ համերգների, մենահամերգի, իսպանական համերգ, տոնական համերգներ, այդպես։ Լավ, իսկ ինչ գրքեր են այստեղ։ Այստեղ գրքեր են, որոնց մեծ մասը ես չեմ կարդացել։ Հայ դասականներն են կարդացել, հա։ Հա։ Իսկ ինչու՞ չեք կարդացել։ Անկեղծ ասած, կարդում եմ գրքերը առհասարակ, բայց այստեղ եղած գրքերը չեմ կարդացել։ Առհասարակ կարդում եմ հիմա, սկզբում կարդում եմ այնպիսի գրքեր, որ գիտեմ, որ իրենք մասշտաբային մեծ ճանաչում ունեն, այսինքն որ ինձ քննարկման ժամանակ պետք կգան, իսկ արդեն մի քանի տարուց արդեն կսկսեմ այլ գրքեր կարդալ, հիմա նա ում գրքերն են։ Այնտեղ էլ են իմ գրքերը, այ
Այս կողմում կա կարմիր գիրք, ես մասնակցել եմ Աստվածաշնչի Վիկտորինայի մրցույթի եւ հաղթել եմ եւ ստացել եմ այդ գիրքը նվեր։ Շատ լավ։ Կա այստեղ մի բան, որ պիտի մեզ ներկայացնեք, թե անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Գնացինք դեպի ուր։ Հյուրասենյակ։ Շատ լավ։ Մենք գտնվում ենք ձեր հյուրասենյակում եւ ի՞նչ այստեղ տեղի ունենում։ Ուրեմն մեր հյուրասենյակում նախ ասեմ, որ այսքան մասը հյուրասենյակ է, բայց այս մասում քնում են իմ տատիկն ու պապիկը։ Ահա։ Այո։ Այս բազմոցը շատ շուտով արդեն պետք է լքի մեզ։ Ցավով եմ դանշում, որովհետև ես կապվել էի նրա հետ։ Քանի որ քույրիկս առհասարակ իմ սենյակում է քնում, բայց քանի որ ես միշտ ուշ եմ քնում դասերից վերումով կամ չգիտեմ, ընկերներիս հետ եմ խոսում, ինքը միշտ ինձ նեղանում է եւ գալիս է այստեղ է քնում։ Այդպես, ստեղ էլի տատիկիս հավաքածուներից ես կարող եմ ցույց տալ։ Խնդրեմ։ Կովասանագրեր այս սրանք։ Այս Ահա, ձեր մասին բոլոր նյութերը հավաքել եմ։ Տատիկս ամեն օր նայում է սրանք։ Խնդրեմ։ Այս իմ վկայականն է, որ տրիոն ավարտեցի, որ սովորել եմ վոկալ, սոլֆեջո դերասանական վարպետություն եւ պար։ Սա իմ առաջին քայլերի, չգիտեմ, սա ինչա կոչվում։ Առաջին քայլերը։ Հա։ Այսպես Դավիթին ցույց տվեք, որ ցին անկարանում։ Ու ամենահետաքրքիր այստեղ հաճախել եք 37 միջնակարգ դպրոցը, ճիշտ նկատեցի։ Այո, եւ եթե այստեղ նկատում եք, բոլորի դեմքերին կա խզբզած, ով ինձ ինչ-որ մեկը չնեց։ Ինչո՞ւ։ Եթե ինձ ինչ-որ մեկը նեղացնում էր, ես միանգամից գալիս էի, ասես եղունգով խազեր էի քաշում նրա դեմքի վրա։ Իմ ջերմից իմի վրա էր։ Հա, հիմա ունենք բոլորի հետ լավ հարաբերություններ։ Որ առարկաներն են ձեզ հեշտ տրվում եւ որ առարկաներն եք սիրում դպրոցում։ Միինչեւ 9-րդ դասարանը ինձ մոտ շատ լավ ստացվում էին բոլոր առարկաները, մաթեմատիկան նամանավանդ, բայց արդեն 9-ից հետո, երբ որ ես գնացի պատմա իրավագիտական հոսք ու ես հասկանում եմ, որ ինձ կոնկրետ պետք է հիմա սովորել պատմություն, ես սկսեցի այդքան էլ ուշադրություն չդարձնել դրան, հիմա արդեն մի քիչ այն զիջում է տեղը հայոց լեզվին, բայց ընդհանուր առմամբ գերազանցիկ եմ ու լավ եմ սովորում։ Ինչ է ցանկանում ցույց։ Սա 9-րդ դասարանից ավարտական այդ ալբոմն է։ Այստեղ մազերս դեռ երկար է։ Ինչու՞ կտրեցիք ձեր մազերը։ Երբ որ առաջարկ ստացա ֆեյսբուքում, ցավով ասացիք դրա համար, ասում եմ, այստեղ մազերս երկար է։ Հա։ Ռապունցելը ձեր սիրելի կերպարն է։ Չէ, ուղղակի ես տենց նամանավան դեպի ճամբարի ժամանակ պիկի էր հասել մազերի հանդեպ սերը, որովհետև այդ ժամանակ մազերը շատ երկար է։ Որքան է։ Միչեմ այստեղ։ Ու ես ամեն օր դեպի ճամբարը այսպես մազես գրկած մանը գալիացնայի, նայեք ինչ երկար մազեր ունեմ, ու հետո գխիս եկավ էլի, ստացա fake mama-ից առաջարկ, բայց այնտեղ պետք էր, որ դիմացի սերիաներում այնպես մարդիկ մտածեին, իբր ես տղա եմ, ու իմ մազերը շատ կարճ կտրեցին, ես մասես նույնիսկ մազ չկար։ Այդուի դուք casting անցաք, թե հենց այնպես ձեզ վերցրեցին միանգամից, նկատեցին ձեր մեջ։ Այնպես ասած ես գնացել եմ կաստինգի, բայց ինչքանով որ հասկացա այդ կաստինգի վիդեոն իրանք չէին տեսել, որ ինձ կանչել էին։ Հստակ պատմությունը չգիտեմ, եթե անկեղծ։ Շատ լավ։ Ինչով եք դուք տարբերվում, այ գրում եք տարբերվող, հա, սա մեսիջ է երևի նաև, չէ՞։ Երևի, ուղղակի ինձ շրջապատում շատերը ասում են, որ ես տարբերվող մտածելակերպ ունեմ։ Նույնիսկ հիշում եմ փոքր ժամանակ 2 տարի առաջ ես հենց որ ինչ-որ մեկը ինձ մի կարծիք էր ասում, ես պարտադիր պիտի հակառակը ասեի զուտ տարբերվելու համար։ Հետո արդեն հասկացա, որ չէ, պետք է ասել ուղղակի իմ կարծիքը ու այդպես ճիշտ կտարբերվեմ։ Այսօր ինչով եք տարբերվում։ Այսօր չգիտեմ։ Օրինակ ականջողով, հետո քիր ականջող ունեք։ Այլ մոլորակային է, հա։ Տեզերագնաց։ Տեզերագնաց։ Մի պահ Դավիթին ցույց տվեք, թող նկարահանի։ Եվ ինչու է միակը, հա։ Ես այդպեսի սովորություն ունեմ, կամ տարբեր ականջողեր եմ դնում, կամ միայն մեկը։ Այսօր հասկացա, որ գոնե այսօր տարբեր չդնեմ, գոնե մեկը։ Հետո ստեղ կա Օսկարի եմ արժան, տրիո Օսկարի եմ արժանացել որպես տրիոյի լավագույն դերասանուհի։ Դանդաղ պահեք, թող Դավիթը ֆիքսի և թերթեք, խնդրեմ։ Ստեղ կա, որ Մեղեդի մրցույթում Grand Prix եմ շահել, ստեղ շնորհակալագրեր են, տարբեր բաների մասնակցելու համար համերգների միջոցառումների, ու ստեղ արդեն իմ գովասանագրերն են բոլոր դասարաններից։ Ամեն ինչ ստացել եք արդեն, թե դեռ կան ձգտումներ եւ նպատակներ։ Չէ, կան ձգտումներ, հեսա դրա մասին էլ կասեմ։ Օսկար ստանալ։ Դե հա, այդ տեսակ անհավանական եմ դեռևս համարում։ Ինչու՞։ Դե դեռ քիչ բան եմ արել, երբ որ շատ բան անեմ, արդեն կմտածեմ, որ ես շատ բան արեցի, բայց ինձ դեռ ելևս Օսկար չի։ Լավ, ոսկե ծիրան գոնե, հա։
Մրցանակ։ Լավ, ինչ մասն եք ցանկանում խոսել։ Ես ցանկանում եի ասել, որ ես բոլոր դասարաններում արդեն 12 եմ փոխադրվում, ես բոլոր դասարաններում գերազանցիկ եմ եղել, բացի 9-րդ դասարանից, երբ որ ես ավարտում էի առաջին 37%-ը, եւ այդտեղ իմ գնահատականը 8 էր հայոց լեզվից, եւ եթե ինձ հիմա նայում են Գեր Հակոբյանը, եւ ցես։ Իսկ լեզուներ սովորեցիք։ Հա։ Անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, գերմաներեն, հա։ Իտալերեն, գերմաներեն չէ, այլ ֆրանսերեն, ռուսերեն, անգլերեն եւ հայոց լեզուն։ Գրադարան։ Այո, մեր տանը շատ կան գրադարաններ, հիմնականում այս միջանցքի դարակների հետևում թաքնված էին էլի գրքեր։ Տատիկ եւ պապիկն են շատ կարդում փաստեր։ Հա։ Հիմա էլ չեն կարդում, հիմա արդեն խաչբառներ են միայն գրում, բայց վաղ տարիքում շատ են կարդացել։ Բարձր, իսկ ինչ է քյատներին ձեզ պատմում կամ մինչև հիմա միգուցե պատմում են։ Պապիկս պատմում էր ջամփոլատը։ Դա ի՞նչ է։ Չգիտեմ, դա ի՞նչ է, մենակ անունն եմ հիշում ու հիշում եմ, որ ինչ հեքիաթ ինձ պատմում էին, ես պարտադիր գնում էի եւ երբ որ մեր դասվարը դեռևս միջով 4 դասարաններ են, բոլոր դասերին ես խնդրում էի այդ դասը տրամադրեն ինձ եւ ես հեքիաթ էի պատմում բոլորին անկեղծ։ Հեքիաթներից խոսեցինք, ինձ հետաքրքրի ձեր սիրելի հեքիաթի հերոսը, եթե կա։ Այ հեքիաթի հերոսը։ Ինձ թվում է սիրելի հեքիաթ կա առհասարակ ունեք։ Սիրելի հեքիաթ մի վարկյան մտածամ ասեմ, Կարմիր գլխարկն եմ ես սիրում, բայց որ ասեմ Կարմիր գլխարկը իմ սիրած հերոսն է, սխալ կլինի։ Տատիկի հերոսը։ Ես որպես հերոս սիրում եմ Գայլի հերոսը։ Ես Շունն ու Կատվի Կատուին եմ սիրում։ Հա։ Թե դա քրքիր կերպար է ինձ թվում։ Բարձր, ի՞նչ է, Բուրգը որտեղից եկե ձեր տուն, գնացել է։ Բուրգը իմ ընկերուի Այդան է ինձ նվիրել, այո։ Հայկու, ի՞նչ ֆիլմեր եք նայում։ Ընդհանրապես հերոստատեսությանը հետևում եք։ Հերոստատեսությանը հետևում եմ, երբ որ ինձ համար ինչ-որ կարևոր մարդկանց հաղորդումներ է, հիմնականում որ ասեմ գալիս եմ, նստում եմ ինչ-որ բան նայելու նպատակով, կստեմ։ Դուք ձեր սերիալները, երբ որ հեռարձակվում է եթերում, չեք նայում։ Նայում եմ, բայց էլի այնպես չի լինում, որ ես եմ գալիս միացնում նայում, որովհետև միշտ կաշկանդվում եմ, որ ես այդտեղ եմ ու իմ գործերն են քննարկում կամ նայում, դրա համար ես առանձին թակուն նայում եմ։ Եվ գտնում եք ձեր առավելությունները եւ թերությունները, երբ որ դիտում եք։ Բավականին, այո։ Հա, որտեղ եք կաղում։ Հայոց լեզվի մեջ։ Լեզու հիմա պարապում եմ, որ ինչ որ բաց տեղեր ունեմ, լրացնեմ։ Եվ առհասարակ դե ուսուցիչներիս օգնությամբ բոլոր բացերս էլ կամաց-կամաց լրացվում են։ Պարզ է։ Գնալու եք դեպի պրոֆեսիոնալ դերասանական դպրոց, նկատի ունեմ թատերական ինստիտուտ կամ, չգիտեմ, մանկավարժականում նաև բաժիններ կան։ Միջև այս տարվա հունվարը ես մտածում եմ, որ անպայման պիտի գնեմ թատերական ինստիտուտ, հետո հասկացա, որ կան ինչ-ինչ խանգարող հանգամանքներ եւ ես չպետք է գնամ թատերական ինստիտուտ, այլ պետք է սովորեմ այնպիսի մասնագիտություն, որով վստահ կլինեմ, որ ես միշտ աշխատանք կունենամ եւ ընտանիքիս օգնությամբ հասկացանք, որ այդ մասնագիտությունը, որ կապ էլ ունենա TV-ի հետ եւ ընդհանուր դերասանության հետ, դա կլինի ժուրնալիստիկան, բայց դերասանից կարիերան պիտի շարունակեմ անպայման Տրիոստուդիայի երևի միջոցով։ Ինչու՞ ժուրնալիստիկա։ Չգիտեմ, իմ երազանքն է։ Իսկ ինչպիսի լրագրող կլինեք։ Հիմա հաճախ մեր երկրի առաջին դեմքը մեղադրում է, որ բոլոր լրագրողները, գրեթե բոլորը պատճառվում են եւ նրանց հնարավոր է գնել եւ այլն եւ այլն։ Լսել եք երևի։ Հա, իհարկե։ Իմ համար կարեւոր պայմանը, որ ես պիտի լինեմ այնպիսի լրագրող, որը ոչ թե կասի իր սուբյեկտիվ կարծիքը, իսկ ես վերջես լրատվականին հետեւելիս լսում եմ, որ ուղղակի ինչ որ մեկը վերցնում է մի կողմ, մեկին պաշտպանում է, քաղաքական առումով եմ էլի ասում։ Ես ավելի շատ կբարձրացնեմ հանրության ձայնը, այսինքն ոչ թե սուտ իմ կարծիքը, այլ օրինակ, չգիտեմ, հարցազրույցների միջոցով շատ հեշտ կարելի է իմանալ մարդկանց կարծիքը, ու ի վերջո դու չես դարձել լրագրող, որ քո կարծիքը բարձրացնես, ես պիտի քո առաջին գործը է դա, որ հանրության խոսքը բարձրացնես։ Իսկ կան սիրելի լրագրողներ, որոնց կարծում եք, որ պրոֆեսիոնալ են եւ հետաքրքիր։ Պարտադիր չի Հայկակյան այսպես հերոստատեսության կամ լրագրության մեջ համաշխարհային։ Չէ, անկեղծ ասած, այնպես էլ չի, որ շատ հետևում եմ լրագրողների կոնկրետ ինչ-որ բաների, բայց իմ նպատակն է ավելի շատ լուրեր վարել։ Բարձ է։ Դե ուրեմն նշեք, մատնանշեք հետարքիր լուրերի մեկնաբանի։ Լուրերի մեկնա, տենց չգիտեմ անուններ, ես դեմքով եմ միայն ճանաչում անկեղծ։ Պատկերացնում եք, ձեզ դեմքով միայն ճանաչեն եւ ձեր անազգանուն չիմանան, ով է այս լուրեր լուրերի մեկնաբանը։ Դե վատ կլիներ, բայց ուղղակի հիմա շատ չեմ հերոստացույցներ, թե չէ կճանաչեի։ Լավ,
պատշգամբ ունեք, հա, այստեղ։ Հա, մենք կարող ենք դուրս գալ։ Եթե ուզում եք։ Իհարկե, գնանք։ Դա։ Ուղղակի հիմա պետք է երկար բացման աշխատանքներ։ Բացեք եւ շարունակենք նկարը։ Հա, բայց հարս եմ բացում։ Այդուի։ Այո։ Մի կերպ տեղավորվեցինք այստեղ։ Երևի ով մտածել էր, որ այսպիսի բաց պատերգամ պետք է լինի այս շենքերում, սխալ է հաշվարկել։ Այո, իմ հետևորդները Instagram-ի գիտեմ, որ ես շատ եմ սիրում պատերգամում լինել, եւ ես փոքր պատերգամի ձեռքում տանջվում եմ ուղղակի։ Առաջ տարեք պատերգամը մի փոքր։ Ուղղակի կընկնենք մի փոքր։ Չէ, հայերս ունենք, չէ՞, այդպիսի բնավորության գիծ առաջ տանել բնակարանը։ Բայց չգիտեմ, ստեղից հնարավոր է։ Չէ, կատակ եմ անում, սալիկներին չի համար են, մոտ ապագայում վերանորոգում ենք անում, այո։ Պարզ է։ Եվ ինչ տեսան է բացվում ձեր փոքրիկ պատշգամբից։ Փոքրիկ պատշգամբից երևում է այդ դպրոցը, որի մասին խոսեցինք, Արա Լերը եւ ինչ որ մարդկանց սեփական տներ, որոնց ես դեմ էի, որ այդտեղ կառուցեին։ Ձգտում չեք ունեցել սովորել այդ դպրոցում։ Չէ։ Ասում են այնտեղ շատ խելացի եւ բայց հետարքի երեխաներ են սովորում։ Հա, բայց ես իմ դպրոցում էլ ինձ պետական գիտելիքները ստանում եմ եւ դրա համար կարիքը չես գացին։ Պարզ։ Ոնքի Սանդրին է այնտեղ։ Կոմիտասի։ Օ, պետք էր գուշակել պաստորը։ Լավ, ես ցանկանում եմ մեր հեռուստադիտողին եւ ձեզ հիշեցնել, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր հաղորդումները եւ խորհուրդ եմ տալիս հետեւել մեզ Instagram-ում։ Կարող ենք ուղևորվել դեպի խոհանոց, նվերներենք վերել, հանձնենք ձեզ եւ շարունակենք մեր նկարը։ Իհարկե։ Դե գնացինք դեպի խոհանոց։ Հայկուին ցետարքի, եթե որից է մի ֆիլմի ռեժիսոր խնդրի, որ եւ պահանջի, որ մազերի գույնը պետք է փոխել, դուք կփոխեք։ Կարծում եմ այո։ Շատ լավ, ես խորհուրդ եմ տալիս պրոֆեսիոնալ ներկերով փոխել մազերի գույնը եւ ձեզ եւ բոլոր կանանց։ Խոսքը վիզաժ կալորի մասին է, այստեղ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրված։ Իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալոր։ Շատ շնորհակալ եմ։ Հայկուի, ես կարծում եմ պապիկիդ համար շատ լավ նվեր ենք բերել։ Ներկայացնեմ սպիտակ գրանյակ կոկտեյլը։ Գրանյակ ապրանքանշանը ստեղծվել է Անի Յարտ ընկերության կողմից, կոնյակ անվանումը փոխարինելու նպատակով, քանի որ ցավոք գիտենք, որ շուտով կոնյակ անվանումը չի հանդիսանալու Հայաստանի սեփականությունը։ Սպիտակ գրանյակ կոկտեյլը իր մեջ պարունակում է ծիրանի դիստիլյատ եւ մեղր, այն խորհուրդ է տրվում օգտագործել սառը վիճակում կամ սառույցով։ Ավելացնեմ նաև, որ գրանյակը 12 տարվա հնեցման է։ Անի Յարտ ավանդույթների արդիականացում կփոխանցես պապիկիդ, թող փորձի եւ գնահատական տա։ Շատ շատ շնորհակալություն։ Հայկուի կետչուպ սիրում եք։ Շատ։ Սլաբադա կետչուպը շատ համեղ կետչուպ է եւ որակով, խորհուրդ եմ տալիս միշտ կետչուպ եթե ընտրելուց լինեք, սլաբադային ընտրեք։ Այդպես էլ անում ենք։ Ես կծու տարբերակն եմ սիրում, դուք չգիտեմ, որը կսիրեք։ Բոլորը։ Ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը, ձեթը անցնում է օրգանիկ հսկողություն, ինչ առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Շնորհակալություն։ Հայկուի, ձեր տանը սուրճ շատ է սպառվում։ Բավականին։ Ներկայացնեմ Rio Grande սուրճը, կաֆեստա համար 1-ը, ներառում է տարբեր երկրներից ներմուծված ռոբուստա սուրճերի լավագույն փնջերը։ Կաֆեստա համար 2-ը ռոբուստա տեսակի լավագույն սուրճն է։ Կաֆեստա համար 3-ը լավագույն արաբիկա սուրճերի խառնուրդն է։ 2012 թվականից Rio Grande-ն առաջին անգամ Հայաստանում արտադրեց 3-ը-1-ում լուծվող սուրճերը, որոնք հետևյալն են. Light, Classic եւ Strong։ Այս սուրճերը պատրաստված են բացարձակապես ռուսական սերուցքից եւ բնական շաքարավազից։ Շատ համեղ է, փորձիր եւ կհամոզվես։ Այս սուրճը քո մասին շատ բան գիտի, Հայկուի։ Շնորհակալություն։ Եվ այսպես, Հայկուի, մենք գտնում ենք ձեր խոհանոցում, դե պատմեք եւ ներկայացրեք, արդյոք մայրիկի պատրաստածներ համեղ, թե սովորել եք արդեն տատիկի պատրաստածին, թե դուք ինքներդ եք պատրաստում։ Նայեք, ես երկուսի պատրաստածներ շատ-շատ սիրում եմ ու հաստատ չեմ դնի տարբերություն։ Օրինակ այսօր տատիկս է ձեզ համար պատրաստել։ Ինչ է պատրաստել։
Լամաջուն։ Չգիտեմ, սա մսալոշիկա ինքը կոչում, սրա անունը չգիտեմ։ Այդ տեսնում եք, տատիկը չգիտեր ձեր, որ ես միս չեմ ուտում, ես պատրաստ եմ։ Բայց ձեզ համար կանաչիով ուտեստել է պատրաստել։ Հա, դա կանաչիով, շնորհակալություն ձեր տատիկին։ Իսկ դուք ինչպիսի խոհարար եք։ Ես, երբ որ իմ սրտով ուտելու բան չլինի, հաստատ ինձ ուտելի կգտնեմ։ Կարողանում եք պատրաստել։ Այո։ Առավոտյան նախաճաշում եք, ցերեկը ճաշում եւ նկարման հրապարակում նույնպես։ Այո։ Հա։ Լավ ենք գերակրում մի միջալյոց նկարման հրապարակում։ Հա, շատ։ Որովհետև դա արտիստների համար սիրելի սիրելի պահ է։ Պահ է, երբ որ այո։ Այդ միջումը եթե պետք է ճաշեմ։ Ինչ նախագծի մասնակցել եմ, շատ լավ գերակրել են։ Պարզ է։ Կա այստեղ մի բան, որ պիտի մեզ ցույց տաք, թե անցնենք առաջ։ Անցնենք առաջ, ինձ թվում է գնանք իմ սենյակ։ Գնացինք ձեր սենյակ։ Խնդրեմ։ Խոհանոցից ուղիղ դուր է բացվում դեպի ձեր սենյակ։ Իմ սենյակ, այո։ Այստեղ երևի դուք շատ բան ունեք ներկայացնելու եւ պատմելու մեր։ Այո, ես այստեղ ժամերով կարող եմ պատմել։ Խնդրեմ։ Դες սկսենք ամենասկզբից։ Եթե նկատեցիք, մեր տանը ընդհանրապես բույսեր չկան, որովհետեւ մենք ընդհանրապես չենք սիրում տանը բույսեր պահել, բացի դրանից ես ալերգիա էլ ունեմ ու այս տան, այսինչ ասեցի, այս տան միակ բույսն է, ես իմ կյանքի գնով պահում եմ այս սենյակում, որովհետև շատ նման է իմ սիրելի Լեոն ֆիլմի բույսին։ Ահա, սիրում եք։ Այո։ Նատալի Պորտման։ Այո։ Ճիշտ եմ հիշում, նա էլ խաղում այնտեղ։ Այո, Մաթի Լեյդերը, այո։ Հա, իսկ այն հանցագործի դերով էր խաղում, չեմ հիշում։ Մերքը ասեմ։ Այո, այո։ Անկեղծ ասած, ես լավ, կարևոր չէ, բայց հետևում մեր հայ կինոարվեստի կարդ կարուն ներկացիչներն են, ոնց մասին կխոսեք կարծում եմ։ Խնդրեմ։ Նախ, ուրեմն առաջին նկարից պատմեմ։ Ընդհանրապես ֆեյք մամայի նկարահանումից նկարներ են։ Ստեղ չգիտեմ, ստեղ ես եմ, Մոզես նոր կտրոց ժամանակ։ Իմ շատ սիրելի Մկրտիչ Արզումանյանը, ստեղ Արփի Գաբրիելյանը, իմ լավ հասակակից, իմ հասակակից ընկերները Գագիկը եւ Սերժը։ Այս արդեն մեր ուտելու ժամից նկարներ են նեք։ Օ։ Այո։ Ո՞վ է ձեր խոհարար այնտեղ։ Ընկերսանն։ Ընկերով եմ։ Այս իմ ընտանիքի անդամներն են, պապիկս, Անտուտեք։ Պապաս, մամաս։ Այո։ Ձեր ծնողներն են երիտասարդ։ Հա։ Լավ։ Եվ այս ինչի համար է ստեղծված, երբ որ ես մահճակալիցս դուրս եմ գալիս, առաջինը ես պատնադիմացս ու երբ որ ես ես տեսնում եմ, միանգամից մոտիվացվում եմ եւ նոր շնչով մտնում եմ այդ օրվա մեջ։ Եվ բույսը։ Այո։ Նատալի Պորտմանի նկարը կարող է այստեղ լինել եւ կողքը Ժան Ռենոյի։ Չէ։ Նշեցիք Ժան Ռենոն ով է։ Հա, ով է։ Ֆրանսիացի դերասան։ Այո, դեռ գիտեմ։ Լեոն ֆիլմի, չէ, չէ։ Գրքերն է ֆիքսել Դավիթը եւ երևի ցանկություն ունի ձեր մեկնաբանության, թե որ գիրքն է այստեղ ձեր սիրելի գիրքը կամ հեղինակը։ Իսկ այդ գիրքերը այստեղ չկան։ Առհասարակ իմ սիրած գրքերը մեր տանը չկան, ես գրադարանից եմ վերցնում եւ հետո հանձնում եմ։ Ովքեր են ձեր սիրած հեղինակները։ Իմ սիրած հեղինակները։ Կարծում եմ, որ Պաուլո Կուելյոն։ Բայց դուք շատ փոքր չեք նրան ընթերցելու համար։ Չէ, ինչի։ Ես հիմա ուրիշ ձև եմ հասկանում, միգուցե մեծանամ ուրիշ ձև հասկանամ։ Ալխիմիկի հեղինակներ, չէ՞, ճիշտ եմ։ Ես ալխիմիկոսով եմ իրեն շատ սիրում։ Եվ 11 րոպե, եթե չեմ սխալվում։ Հա, ես դա չեմ կարդացել ու երբ որ Վերոնիկան որոշել է մահանալ, հա, երբ որ ես կարդացել էի ալքիմիկոսը, կոնկրետ մնացել էի ազդեցության տակ ու երթվում եմ, ասես քայլում էի բնության հետ էի խոսում եւ պատկերացում էի, որ հիմա իմ երազանքները պիտի միանգամից իրականանան, իրականացան, բայց մոտիվացիան մնաց։ Շնորհակալություն այդ գրքին։ Ինչի համար եք սիրում ձեր տունը, հատկապես ձեր սենյակը։ Շատ հարմար է, նախ իմ համար շատ հանգիստ գույներով է ինքը ստեղծած, կառուցած։ Գիտեմ, ես այստեղ ինձ շատ հանգիստ եմ զգում։ Այ այստեղ, օրինակ, ցուրտ ժամանակ ես նստում եմ, այս պատուհանը այսպես բացում եմ, այստեղից շատ լավ տեսարան է, ու ինչ որ տակ բանով ծածկվում եմ եւ ինչ որ ֆիլմ, սերիալ, տենց ինչ որ մի բան եմ նայում։ Լավ, հայկուի ովքեր են ձեր ընկերները։ Իմ ընկերները հիմա ավելի շատ տղաներ են, թե աղջիկներ, թե դերասանները։ Ավելի շատ աղջիկներ են, բայց այնպես չի, որ տղա ընկերներ չունեմ, շատ մոտ ընկերներ ունեմ տղա։ Ստ
Այստեղ էս պատի մասին խոսեմ։ Չէ, բայց ընկերներ թեման շարունակենք, հետո կխոսենք պատի մասին։ Ինչ եք պատրաստ նրանց համար անել եւ ինչ են պատրաստ նրանք ձեզ համար անել։ Ինչ եք կարծում։ Սա այն տարիքն է, երբ որ իսկապես մարդ ամուր ընկերություն է ընկերներ է ձեռք բերում եւ ամուր ընկերություն է անում, որը կարող է տևել մինչև ավերջություն։ Հա, իհարկե։ Ես ընդհանրապես իմ ընկերները այնպես չի, որ հենց նոր եմ ճանոթացել իրենց հետ, իմ հավատարիմ ընկերները ես շուտ վանից ճանաչում եմ, գիտեմ ու իրենց համար դե ամեն ինչը մի տեսակ շատ ամպագորգոր բառ է, բայց իմ հնարավորության սահմանների գնով հաստատ այնպիսի բան չի լինի, որ ես կխնայեմ եւ չեմ անի իրենց համար, ու վստահ եմ, որ իրենք էլ։ Ձեր մեջ մրցակցություն կա։ Նայեք, ինչքան էլ որ սովորում ենք, չգիտեմ, տրիոյում, նույն ասպարեզում ենք, բայց ինձ թվում է, որ չկա։ Այսօր հիվանդագին երևույթ կա երիտասարդների մեջ, հեռախոսի վերջին մոդելը լինելու մեջ, հագուստի եւ այլն, այսպես ես նկատում եմ մրցակցություն, թե ինչ հեծանիվ ունի, թե ինչ մեքենա կա, այդպիսի երևույթներ ձեզ մոտ թե։ Չէ։ Շտկված է շատ ավելի։ Կարող է կա, ես չեմ նկատում, բայց ինչքանով որ ես գիտեմ, տենց բաներ չկան։ Ու ոչ միայն իմ ընկերների մեջ չկան, իմ շրջապատի ընկերական միջավայրերում էլ ես չեմ տեսել տենց բան։ Լավ, դե ներկայացրեք պատը, ցանկանում եք ասել։ Այս պատը էլի մոտիվացիոն պատերից է եւ իսպանական սերիալից է, կարծես։ Այո, լա կասա դե պապելից։ Լավ սերիալ է։ Ինչ շատ է դուր գալիս, հատկապես իր ընդգծված կերպարներով լի լինելու համար։ Կարծեմ նաև հայերեն չէ՞ մասնակցում սերիալում, ազգանուններ կա, ովքեր են։ Բոգոտան, հայերեն անունը, եթե հիմա տանջվեմ, կարող է հիշեմ, բայց դժվար։ Չէ, դրակը չկա, տանջվեցի Ժան Ռենոյանը չհիշեցիք, բայց ոչինչ։ Հիշում եի, բայց ես ուղղակի մտածեցի կարող է սխալ ասեմ, ավելի լավ լինի, որ չասեմ։ Ճիշտ է, այ երիտասարդները, երբ որ մտածում են, որ մի բան պետք է արտահայտեն եւ վստահ չեն, ավելի լավ է լռեն։ Այո։ Ահա։ Հա։ Հետո այստեղ ես ձեզ միջով նկարահանումը պատմեցի Էմինեմի մասին, որ ես հատուկ չգիտեմ։ Սերում եք։ Հա։ Երկրպագում եք, գժվում եք, խելագարվում եք նրա համար։ Չէ, դա չեմ խելագարվում, բայց ինքը իմ կյանքում մեծ դեր ունի։ Ինչու՞։ Չգիտեմ ինչից սկսվեց, այնտեղ որ շատ սկսեցի սիրել Էմինեմին։ Ուղղակի նախ սկզբում առաջինը ոչ թե լսել եմ իր երգերը, այլ կարդացել եմ իր կենսագրությունը ու իր դժբախտ կյանքից հետո, չգիտեմ ինչու։ Ես ցանոթ չեմ նրա կենսագրությանը։ Հա։ Լավ, ոչինչ։ Ես Ժան Ռենոյանն եմ, հիշեցի, դուք էլ իր կենսագրությունը չգիտեք։ Այո։ Եվ չգիտեմ, եթե կուզեք, ես ձեզ հետո կպատմեմ։ Հա, բայց ուղղակի մենք երկու խոսքով ներկայացրենք, որ ինչու են այդպիսի զիրո արժանացել ձեր կյանքը։ Ինքը ունենալով շատ դժվար կյանք, հասել է նենց բաների, որ ինձ թվում է իր մակարդակին աշխարհում հասած դեռ մարդ չկա ռեպի առումով։ Իհարկե, այնտեղ Թուփակն էլ լավը, բայց դե իմ համար Էմինեմը ուրիշ է։ Ու էլի լավ ռեպերներ կան։ Բայց նրանք միշտ կարծես թե քարոզում են այն, ինչ պետք չի քարոզել։ Թմրանյութեր, չէ, ինձ թվում է դուք չեք լսել Էմինեմի երգերից այնտեղ շատ, այո։ Ռեպերները կարծես Ռեպերները միգուցե, ես անկեղծ ասեմ, ես ռեպ այդքան էլ չեմ սիրում, ու ռեպ ժանրը իմ համար չի, բայց Էմինեմի ռեպերը ես լսում եմ, երբ որ ստրեսի մեջ եմ, երբ որ ինչ որ մեկ կան նորմալ լեքսիկա են օգտագործում իրանց տեքստերի մեջ։ Չէ, ես համաձայն եմ, Էմինեմի երգերում էլ կան այդպիսի բառեր կամ, չգիտեմ, թեմաներ, բայց ես հիմնականում չեմ լսում այդ թեմաներով ինչ որ բաներ։ Ինձ համար կան հատուկ երգեր, որ ես շատ եմ սիրում, օրինակ Mockingbird-ի ամենասիրած երգն է, որը հենց իր կյանքի պատմության հիման վրա է գրված։ Շատ լավ, անցնենք առաջ։ Այսինքն ընդհանուր ուղղակի իմ սիրած նկարներն են։ Ահա։ Դա ինչ-որ բան չկա։ Գրիգոր Նարեկացի Մատյան ողբերգության, հա, սեղանի գիրք։ Այո, այս վերջերս եմ նվեր ստացել, դերստեղ եմ հասել, եթե տեսնում եք։ Ու նվեր եմ ստացել իմ ընկերուհու տատիկից, Լիբա տատիկից, որին դրա համար շատ շնորհակալ եմ։ Այս արջուկը պոկվել է ինքը իմ պատի վրա էր, հենց բարձի սուղությամբ վերևը։ Ես ընդհանրապես կենթաններ չեմ սիրում, այլ ճիշտ վախենում եմ, եթե նկատեցիք շներից է։ Վախակ շատ արա։ Միայն արջուկներն են, որ վախենալու այդ համատեղ նաև շատ սիրում եմ։ Ու դրա համար ինքը միշտ իմ բարձի ես վերևում փակցված է լինում, որ ես միշտ նայի եւ շոպտալով արտնանայ։ Սա ձեր գրասեղանն է։ Այո։ Եվ ինչ է այստեղ տեղի ունենում։ Այստեղ ինչ ունեք դարակներում։ Վերջին 3 ամիսներում ես հիմնականում միայն հայոց լեզու եմ պարապում։ Ահա, եւ
վրձինների այս բազմազանությունը այո, ինչի հետ է կապված, դուք եք նկարում։ Նկարում եմ, այո, պատին իմ նկարներն էին։ Հա, բա ինչու՞ չնշեցիք, որ ձեր նկարներն են։ Բացի նկարելու և դերասանական տաղանդներից, եթե չեմ սխալվում, դուք նաև երգում եք, հա, և բայց պասիվ եք հիմա կարծես երկարվեստում։ Մենք պարբերաբար համերգներ ենք ունենում, մաշապային նախագիծ ունեինք, երբ որ մաշապներ ենք երգում, այնպես որ պասիվ չեմ։ Դե երգեք ուրեմն, եթե պասիվ չեք։ Սիրով։ Ինչ կերգեք։ Ինձ թվում է իսպաներեն։ Հա, թե ռեփ կկարդաք։ Ինձ թվում է իսպաներեն ավելի լավ կլինի, որ։ Շատ լավ, Bella Ciao։ Չէ։ Tarirarara։ Դա էլ ես ձեզ համար առանձին կերք եմ, հիմա իմ սիրած երգերից մեկը կարող եմ երգել։ Երգեմ։ Fuiste ave de paso y no sé por qué razón me fui acostumbrando y cada día más a ti los vos intentamos la aventura del amor quitaste mi vida el quedarte perdí Sin decirme adiós, yo no te paré ti. Quiero tus labios abiertos, busca mi camino. Y que te siembras mujer solamente conmigo. Hoy tengo ganas de ti. Hoy tengo ganas de ti. Բրավո, շնորհակալություն։ Ինչի մասն էր երգը, ես իսպաներին չգիտեմ։ Սիրո, բայց ավելի ճիշտ դե սիրո մասին պարզեր, ինձ թվում հասկացեք, որ սիրո, երբ որ երկու աղջիկ ու տղա իրար հետ շատ կապված են լինում, բայց բաժանվում են եւ երբ որ իրանք արդեն իրար միասին էին պատկերացնում, իրենց ամբողջությունը միայն միասին կարող էր լինել, իրանք բաժանվում են եւ այդ դժվար պահերի մասին է, որոնք հետո լինում են։ Դուք իսպաներին չգիտեք, ուղղակի երգում եք իսպաներին։ Չէ, ինչ որ երգում, թարգմանում եմ։ Ահա, սիրո մասներ, իսկ եղել է արդեն ձեր կյանքում սիրո պատմություն։ Ոչ։ Դպրոցական սիրո պատմություն։ Ոչ։ Փոստեն հիմիկվա սերունդը, այս ժամանակվա սերունդը չի սիրում։ Մեր դպրոցական տարիներին մենք մինչև 6-րդ, 7-րդ դասան, դասանով բոլորը սիրահարվեցինք, հետո սկսեցին կապել իրար եւ հակառակը։ Լավ, Ինչ ունեք ցույց տալու սենյակում։ Այստեղ ես ձեզ կարող եմ ցույց տալ իմ ամենա փոքրիկ պատուանը եղել է, թե բացվել է հետո ձեր կողմից։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ես երբ ինձ երբ հիշում եմ եղել է։ Այստեղ ձեզ կարող եմ ցույց տալ իմ Սա դուք եք ձեր նկարն է։ Հա, փոքր ժամանակ։ Ահա։ Իսկ սա պապասան ու վիրել մամ տատիկիս։ Չգիտեմ ինչ արդյոք վերևի ծնում է։ Շատ լավ։ Ինչ եք ցանկանում ցույց տալ։ Ձեզ ուզում եմ ցույց տալ իմ ամենասիրած դարակը, որտեղ նախ առաջինը իմ բոլոր կոսմետիկ միջոցներն են։ Կոսմետիկ չէ, ավելի շատ դեմքը խնամելու եւ այս բոլոր մայկաները, որոնք ես առօրյայում չեմ կրում, բայց դրանք շատ խորհրդանշական են ինձ համար։ Օրինակ սա ես հագել եմ, երբ որ հումորի լիգայում էինք, հումորի լիգայ ենք մենք խաղում, ու մեր թիմի անունը հենց ուրբաթ 13 էր, ու բոլորս ունենք այսպես ուրբաթ 13 խորհրդանշանով, բայց տարբեր ոճի մայկաներ, որոնց դիզայնի մեծ մասը ես էի հենց մտածել։ Սա ձեր կյանքի այն շրջանն էր, երբ փողոցում սկսեցին ձեզ ճանաչել։ Հա, դրանից առաջին էի ճանաչում։ Ինչ փոխվեց հետաքրքիր է ձեր կյանքում, հաճելի է թե։ Ավելի հետաքրքրացավ կյանքս իրականում, լինում են իհարկե պահեր, որ ավելի լավ կլիներ, որ այդ պահին լուրջ խոսակցություն եմ խոսում, ինչ որ մեկը չգար իմ հետ նկարվելու, բայց շատ հաճելի է իրոք, չգիտեմ, երևի իմ կյանքի ամենաերջանիկ վարկյաններն են դրանք։ Շատ հետևորդներում եք Instagram-ում, Facebook-ում։ Դա չգիտեմ, դե երևի 23000։ Բավականին շատ։ Հետո ցույց տամ էլի սրանք։ Խնդրեմ։ Սա դեպի ճամբարի, մեր ճամբարի ջոկատի թիմի մայկանա, կանաչ գույններ մեր թիմը։ Վերնաշապիկը։ Այո, վերնաշապիկը։ Սա տրիո ստուդիայի լոգոյով, այսինքն տրիո ստուդիայի վերնաշապիկն է, որից բոլորս ունենք ստուդիայում։ Սա արդեն պարային բաժնի մայկանա, որը ցավոք սրտի ես էլ չեմ հաճախում դասերից պատճառով, բայց հուսամելի կգնամ։ Սա երբ որ այբ մրցույթի, այբ կրթական հիմնադրամի կողմից կազմակերպվել էր մեղու մրցույթը, երբ որ հաղթեցի տվեցին այս մայկան, Եվ սա իմ շատ սիրելի Eminem-ի տեքստերից, ցիտատներից մեկով վերնաշապիկ։
Ունեք դուք սիրելի ցիտատներ կամ կարգախոս ունեք ընդհանրապես, չէ դուք, որ դարձել է ձերը։ Որ դարձել է իմ նախսենյակի սպատինը, որ սովորական կյանքը ձանձրալի է։ Հետո հենց սա, որ ես անում եմ ինչ-որ բան, որովհետև կարող եմ, ես կարող եմ, որովհետև ուզում եմ, ես ուզում եմ, որովհետև դուք ասել եք, որ ես չեմ կարող։ Պարզ է։ Եվ ավելի լավ է, դա նորմալ է կորցնել մարդկանց, կարևոր է չկորցնես քեզ։ Լավ, շնորհակալություն, որ ցուցադրեցիք։ Կա էլ ինչ-որ մի բան, որ ցանկանում եք ցուցադրել այս սենյակում։ Ես ձեզ կարող եմ ցույց տալ իմ բեմական հագուստներից գեստապահարանը։ Ո՜, խնդրեմ, հետաքրքիր։ Ո՞վ է հեղինակը։ Սա գնել ենք հենց այդպես։ Դիզայներ չկա հատուկ։ Չէ, եթե ինչ-որ շոր ես եմ հատուկ կարել տալիս, իմ գծագրածով է։ Իսկ ո՞վ է խորհուրդ տալիս կամ ում կողնեն եք հետևում։ Իսկ ես ինձ թվում է բեմական հագուստների առումով ես եմ որոշում, ինչ որ համերգների ժամանակ ուսուցիչներից խորհրդակցությամբ, բայց առհասարակ ընկերներից հետ։ Միասին ինչ որ գնում ենք շոպինգի առնում ենք, իսկ այս շորը, ой, ներքին ճկցը։ Ահա։ Այս շորը ես կարել եմ տվել իմ առաջին աշխատավարձով։ Ահա։ Այո։ Բրավո։ Եվ հայքել եմ իմ 9-րդ դասանի վերջին զանգին։ Ինչի համար էիք վարձատրվում։ Ֆիլմում նկարահանվելու։ Միվարկյան մտածեմ, հիշեմ։ Ինձ թվում է, չէ, նվագախմբի ներկայացման ժամանակ։ Պարզ է։ Այն խնձորները փաստորեն դուփերը պահպանում եք խնձորների, հա։ Հա, կարևոր պարունակություններ կան դրանց։ Սիրում եք խնձորները։ Այո։ Շատ լավ, ավելացնելու ինչ-որ բան կա։ Ինչի մասին չխոսեցինք ես ձեզ կամ մի հարց, որի շուրջ կցանկանայիք խոսենք։ Չէ, եթե ձեզ ինչ-որ հետաքրքրող բան կա, կարող ենք խոսել։ Եթե կուզեք, ես ձեզ էլի բաներ կպատմեմ սենյակից։ Միայն թե երևի այս արջուկը։ Արջուկիս մասին։ Պատմությունը եւ համանապակվենք այսքանով։ Ինքը իմ մանկության ընկերն է, իմ արջուկը, եւ իր պատճառով է եղել իմ ընտանիքից հետ եղած բոլոր վեճերը, որովհետեւ արջուկիս հետ առհամարական վերաբերմունքով էին շփվում իմ ծնողները, եւ ոչ միայն ծնողները, ավելի շատ քույրիկ եղբայրներս, եւ ես միշտ նեղանում էի։ Ես իան ընկերոջ պես եմ լուրջ վերաբերվում։ Ինչ հետաքրքիր, ձեր սերունդը ունի բազում խաղալիքներ, շատ խաղալիքներ ունեն եւ սիրելի խաղալիք չկա նրանց մեջ։ Իս մեր սերունդը ուներ 1-2 խաղալիք ընդամենը։ Մենք այլ կերպ ենք մեծաց։ 1-2 մեքենա ունենք մենք։ Կաղճիկներն է 1-2 տիկնիկ ընդամենը։ Չէ, մենք։ Բայց դուք տարբերվում եք պաստորին։ Միակ սիրելի խաղալիքն է։ Այո։ Լավ, շնորհակալություն, որ ներկայացեցիք եւ զրուցեցիք մեզ հետ։ Սահմանափակվենք այսքանով։ Շնորհակալություն։Շնորհակալություն, ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր էր, ցանկանում եմ, որ այն նպատակները, որոնք դրել եք ձեր առջև, շուտ իրականանան։ Շնորհակալություն։ Ռուզաննա, դուք էլ եք շատ տաղանդավոր եւ գեղեցիկ, փորձեք ձեզ այն բնագավառում, որում որ ցանկանում եք, եղեք համարձակ, ուժեղ եւ վստահ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Մենք գնացինք, դուք ինչ եք անելու։ Ես պետք է հիմա զանգեմ հայց լեզվիս ուսուցչուհին եւ գնանք պարապել։ Այո։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն ցտեսում։ Ձեզ էլ շատ հաճելի էր ձեր պես կերտ հյուրեր ունենալը, ցտեսություն։ Շնորհակալություն Հայկուն եւ հատկապես նրա տատիկին։ Այո, շնորհակալություն։ Ով այդպես էլ չհամաձայնեց կադրում Երևան, բայց դե ինչ արած։ Հետաքրքիր կին է տատիկ։ Իսկ ինչու էր Հայկուի շներից, կենթաններից վախենում, ես այդպես էլ չհասկացա։ Չեմ կարող պատասխանել։ Դուք փողոցում թափառող շներից վախենում եք, Դավիթ։ Ես չէ, բայց շատ մարդիկ կան, որ վախենում են, որովհետև ցաններ այս պայմաններում չգիտես, թե ինչպես իրենց կպահեն այդ կենթանիները թափառող այնուամենայնիվ։ Վտանգներ կան։ Սահմանափակվենք այսօր այսքանով, Դավիթ։ Քաղաքային թեմաներին կհանդարդանք մոտ ապագայում։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Ցտեսություն։ Մնացեք խաղացեք։